մենք ավարտում ենք շաբաթը, հուսով եմ, որ բոլորի մոտ լավ տրամադրությամբ այն անցել, եթե ոչ, հուսով եմ, որ հաջորդ շաբաթ լավ կսկսվի եւ լավ կշարունակվի։ Բոլորին եւս մեկ անգամ բարի լույս եւ մեծ պատվով, մեծ հաճույքով ուզում եմ ներկայացնել իմ զրուցակցին, Մարտում հետ միշտ հաճելի է զրուցել։ Ես եթե հիշողությունս չի դավաճանում, իսկ չի դավաճանում հիշողությունս, երբեք չեմ զրուցել նրա հետ, այնպես որ շատ մեծ հաճույքով այս փոքրիկ հատվածը մենք կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Ամերիկայից մի անգամից առանց որևէ խնդիր 5 րոպեում Հայաստան հասած Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկյանն է մեր տաղավարում, բարի լույս։ Ողջունվել։ Առավոտյան տրամադրությունը լավ է։ Իհարկե, իհարկե, միշտ հայերենիկում միշտ էլ առավոտները հաջելի են լինում։ Իսկ ասեք, ի՞նչ տարբերություն կա առավոտի օրինակ ամերիկյան ու երևանյան։ Դե երևանյան այն հասկացություն, որ ցայմ քաղաքն է, ցայմ։ Երբ բացվում է առավոտը, ի՞նչ։ Ու երբ բացվում է առավոտը, ամեն ինչ հարցերը լուծված են արդեն։ Բայց դե ամերիկյաններ հյուրընկալ երկիր է, ապրում ենք այնտեղ, այնտեղ առավոտն արդեն դարձել է մեր քաղաքարն մոտավորապես 47 48 տարի է ընդդեմ գտնում 75 թվականից, տարբերությունները սրանք են։ Իսկ այդ ընդհանրապես մարդկային փոխհարաբերությունների տարբերությունը, մարդու տեսակի, օրինակ ամերիկացին ու երևանցին, Լոս Անջելեսում ապրող ամերիկացին ու Երևանում ապրող երևանցին, օրինակ, ի՞նչ տարբերությունը, որն է նրանց, որպես կերպ ուղղակի, ձեզ համար մարդ, ով ստեղծագործում է եւ ամեն ցանկացած մարդ նրա համար մուսա է։ Իմ տեսանկյունից ես որ նայում եմ, դե մարդիկ իմ հանդեպ ուրիշ ձևի են վերաբերվում, փորձում են մոտենալ, փորձում են զանգարվել։ Մի խոսքով, երբ որ իմ քաղաքում եմ ես գտնվում, վստահաբար իմ շատ հաճելի զգացողին է դա, որովհետև ժողովրդիկումից այդ եկող արձագանքը ես զգում եմ։ Իսկ ամերիկացին զբաղված իր առօրյայով, իր բիզնեսներով, եւ կարող է գան քեզ փոխում, կբարևեն միան քեզ, առանց քեզ ճանաչելու կժպտան, այդ ժպիտի, երբ որ բաժանվում լինի, ժպիտը սառում է երեսներին ու հարցերը վերջանում են լրիվ։ Այդ տարբերության ինչ խոսք, մեր ժողովուրդը դժվար ժամանակներին է ապրում, բայց նորից շարունակում են ժպտալ, նորից շարունակում են փոքրիկ հանդիպումներ, միշտ զգում եմ, որ ուրախություն է պատրաստում ժողովրդին այս ժամանակներում, իր նույնիսկ ժպտալու փորձում է միշտ ժամանակ գտնել իր համար, որպեսզի ժպտալ, համբերել և սպասել։ Ինչքանով է կարոտը երկրի հանդեպ Հայաստանի մնացել, կամ չեմ մտածում, որ կճացել է, բայց հնարավոր է նաև կճացա։ Այս տարիների ընթացքում կարոտը ինչի է վերածվել։ Այստեղ եմ ծնվել, այստեղ եմ մեծացել եւ փոքր էր թվում աշխարհը, բայց երբ որ դուրս եկան, գնացին աշխարհի միջսայրը, խոս չի կարող լինել կարոտի մասին։ Կարոտը, եթե որևէ մեկը ասում է, ով ես չեմ կարոտ, սխալ է դա։ Մի բան է, որ հույսներ շնչում քեզ, որ գիտես, որ հայրենիքը կա այնտեղ, և մի տոմս կարող ես գնել, և 12 ժամ կամ 13 ժամ հետո կարող ես գտնվել այստեղ։ Այդ գիտեք ինչ է, այդ ամբողջ փյուրքը, որ կա, որտեղ որ ես եմ ապրում, եւ շատ են, ինչ լիբանանահայ փյուրքը, ավստրալիայի փյուրքը, հարավամերիկյան փյուրքը, ապրում են եւ շնչում են միայն Հայաստանով, միայն Հայաստանով։ Դա գիտես, Վելիշյան, ես ոնց եմ մտածում, այ հայրենիքը պետք է սիրես, ոնց որ սիրում ես ծնողիդ, ոնց որ սիրում ես զավակիդ, ոնց որ սիրում ես թոռանը, ոնց որ սիրում ես սակարկության, չի դիմանում, հասկանում ես, հայրենիքը պետք է սիրես ինչպես որ կա, ամբողջովին, իր լավ կողմերով, իր վատ կողմերով, եթե կարողությունն էլ ունես, եթե կարողանաս գտնել այդ վատ կողմերը վերացնելու, դա մեր բոլորի ազգային սրբազան պարտականությունն է։ Այո, գիտեք, բավականին տարիներ են անցել, շատ դեմքեր են նոր հայտնի։
երաժշտական ասպարեզին վերադառնալով շատ նոր շատ հին դեմքեր ովքեր ժամանակ էին բավականին լուրջ դեմքեր էին գնում են շատ նոր դեմքեր գալիս են բայց կան մարդիկ կան դեմքեր կան կերպարներ երաժշտական ովքեր որ կան մնում են ու միշտ մնալու են այ դուք իմ կարծիքով եւ ես վստահ եմ որ բոլորի դա այդ ֆունդամենտալ կերպարներից մեկն է ինչպես է հաջողվում միչեւ հիմա չկործնել որևէ նախ առաջին չգիտեմ չեմ ասի դա իմ մեծախոսություն չլինի որ դա իմ փիլիսոփայախոսությունն է երջանիկ այն մարդ այն արվեստագետը ու որ կարող է իր հանապազորի հացը վաստակել իր սիրած մասնագիտությամբ այսօր Միացյալ Նահանգներում կան պրոֆեսորներ, գիտականներ, մտածողներ, որ մատուցող են աշխատում, դա ամենամեծ զարգացումն է։ Իսկ դրա, ասեմ, դրա գաղտնիքներից մի կետը, որ սիրում ես գոգորձը, ինչ որ անում ես, սիրելով ես անում, և կարճաց ես մնում հայկական, ավանդական, ազգային երաժշտության, ինչ որ բանը պետք է ասենք երկրը պետք է շատ պաշար ունենա հիմա շատ շատերը սկսում են եւ չեն կարողանում շարունակել եւ սիրելով չեն անում այդ գործը օ մտա մարդիկ անում ո՞նց է գավուր դուրս սար երկեր ասա տեսա որ երկրեն ես էլ եմ երկում բայց այդ ասում բաներից կարող է պատճառներից մեկն է որ պիտի սիրես գործդ եւ պիտի իմանաս նայ պիտի Ես լսում եմ թե ժողովրդական երաժշտություն, թե ազգագրական, կլասիկ երաժշտություն, ժամանակակից փոփ երաժշտություն, սոլ երաժշտություն։ Հայկական թե ընդհանրապես։ Ընդհանրապես։ Եվ դրանք ես ժամանակին շատ եմ լսել շանսոն, ֆրանսիական, եւ ինչպես նաեւ անգլիական այդ Beatles-երի եւ rock'n'roll-ի ծննդի ժամանակ իմ պատանեկան տարիներին, 10 տարեկան, 12 տարեկան, դրանք պաշար թողեցին իմ մեջ, բայց միևնույն ժամանակ, երբ որ լսում էի ժողովրդեր, ասում էին, դու ինչ ես լսում, ասում ժողովրդիկներ, Արամ Մերյան, Մերանգուլյանի խումբը կար, Հայաստանի ջազը կար, Մելիք Մավիսակալյանի ղեկավարությամբ սանք, շախլեսվելով, հավաքելով, ամբարելով մեջ, եւ եթե կարող ես դրանք ֆիքսել իրար հետ, դա է օգնում քեզ մնաս միշտ պատնեշի վրա։ Իսկ էլի է թեման շարունակելով, հիմա շատ երիտասարդներ կան եւ հիմա եւ էլի եղել են նաեւ առաջ, որ ձեր ստեղծագործությունները փոխ վերերկում են եւ նաեւ տարբեր տեսակի փոխում են արդյունքում կարծես թե երկից մերակ բարերն են մնում։ Այո։ Ինձ կասեք, ինչպես եք դուք վերաբերվում այդ ամենին։ Գիտեք ինչ է։ Կամ ձեզ դիմում են, հարցնում են։ Այո։ Այո, հարցնում են, ես եւ նույնիսկ զուգերքի համար ես չեմ մերժում, բայց նայում եմ, որ դե ում հետ կերկեմ ըստ իրենց կարողությունների եւ ես ուրախանում եմ, որ երկում են իմեկեր, կան մարդկանց մոտ, որոնք դա ստացվում է, բան իհարկե իրանք այդ կատարում են իրանց ոչով, բան դա ինձ ավելի շատ է ուրախանում, եւ երբ որ ես էլ ձայնագրություններ ունեմ, նույնիսկ բանը այդ մինուսները, դրանք բոլորը տարամադրում են ինտերնետի մեջ, որ ջայլները թող բանը թող վերցնեն, երկեն եթե աշխատեն իրենց վրա որ կարողանան հարաբերել սովորեն այո շատ շատերի մոտ ստացում են շատ շատերի մոտ չի ստացում եւ կարծում եմ որ դա է պատճառը որ իրենք չեն կարողանում սկսում են բայց չեն կարողանում շարունակել այսինքն Չէ, դեմ չեք, չեք զայրանում, երբ որ ձեր երգը վերցնում են ու ասենք ուրիշ ոճի մեջ են ներկայացնում, ասենք երգում են մեղեդին նույնը, բայց ուրիշ ոճի մեջ։ Ուրիշ ոճ, ընդհանրապես դա ինձ ուրախացում է։ Նայեք, երկեր կան, երկեց ձայնագրեցին, օրինակ Սիրուշի հետ ձայնագրեցին տարիներ անցանը, այդ երգը արդեն խփած սիրված երգ էր, 30 տարի առաջ եմ ձայնագրել։ Այդ երգը այդ կատարումով այդ երգի կյանքը Կյանքը երկարեց տարիներ
Ինչպես նաև Արմեն Մանդագունյանի անցիր այդակը, ես շատերը սիրում են այդ երկի հին օրինակը, որի ես եմ երկել, և ինչու՞ չէ, եթե ժողովուրդը սիրում այդ երկը, ինչի չանել այս երկը։ Շատ լավ, մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչը ուղղակի բոլորս գիտենք այդ երկերը, ձեր տեսանկյունն եմ ուզում իմանալ, կա ձեր ստեղծագործություններից երկ, որը շատ-շատ եք սիրում, երկե երբ որ ստեղծագործողին այդ հարցը տալիս են, նա միշտ ասում է ես բոլորն էլ սիրում եմ, բնականաբար ինքն եմ, բայց ինչ որ մի առանձին մի քանի հատ չկան սիրած կամ… Օրինակ, տարիները անցան երկը, դարձավ ֆենոմեն դարձավ այդ երկը, և դեռ մինչև հիմա ապրում է, բայց տարեքից հետ սկսում ես տարբեր մտածել, ինչ որ սկսում ես ավելի խորանալ երկի մեջ, երաժշտության մեջ, ինչ սիրելու հարցով որ գալիս է երկը սիրել, բոլոր երկերն վատ երկ չկա, կան վատ կատարողներ, երկերը բոլորն էլ ամեն։ Բայց էմոցիայի առումով, լավ գոնը։ Էմոցիայի առումով, ինձ սիրած երկերից մեկը նա Համուսահյանի բառերով, ինքս ինձպես է, դա երկրորդը, բայց «My life», իմ կյանքը, երկ Համուսահյանի բառերով, դա դարձավ երկի երաժշտությունը Նարեկ Դուրյանինն է, և այդ երկեզ նվել եմ մայստրոյին Հոն Դուրյանին։ Դուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ու ես անտեր մնամ, ամեն ինչ տանեմ, տեղը ոչինչ չառնեմ, ու քեզ ընկեր մնամ, դու իմ արևն առար, և ուզեցիր շնորհակալ լինեմ, ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ։ Երկը ձայնագրությունից հետո պայտեց միանգամից, երբ մինչև հիմա, որտեղ որ երկում եմ, երկը մինչև հիմա թարչում է բնամ։ Մի քիչ կպատմեք այս ժամանակ հատվածում, ինչ եք ստեղծագործում եք, նոր բաներ գրում եք։ Իմիջայլոց ասեմ, ինչ որ ժողովրդիդ ազգիդ հետ, որ ինչ որ կատարվում է, դա անպայման անդրադառնում է քո ստեղծագործական կյանքի վրա, որովհետև վերջապես այդ երկերը արված են ժողովրդի համար, ազգային, ինչ որ մի տեղ ազգային բնույթել են կրում, ինչ որ դրանց ներգործում է ժողովրդի տրամադրությունը, երկիրի քաղաքական կամ վիճակը, այս պատերազմական օբյեկտները ինչ որ կատարվում են, բայց նորից հայրենիքը մնում է հայրենիք, ժամանակներ պետք է որ պետք է անցնեն այս ժամանակները, ես լավատես եմ իմ ժողովրդի ապագայի հանդեպ, իսկ ինչ վերաբերում երկերին աշխատում եմ վրան երկեր կան, որ պիտի ձայնագրեն, օրինակ հանրային համաշխարհային բանասերց Ռոբերտ Քիպլինգ, Քիպլինգը մի երկ ունի, որ կոչվում է Վորթուս, բանասերձություն է դա, շատ հայտի բանասերձություն, աշխատում եմ դրա վրա, որ այդ երկը, որ այդ բանասերձությունը երկի վերածեմ, որտեղ համաշխարհային գրականության կլասիկներից է այդ բանասերձությունը, թե կարող ես պահել գլուխը առանձին և վիճակի և փուչապի մեջ է չորտին ամեն մարդ, շատ խորը… Թարգմանել եք։ Թարգմանված է Մուշեղ Իշխանը, իսկ Մուշեղ Իշխանի թարգմանությունները, այսինքն գլուխգործոցներ են, թարգմանված է արդեն ու աշխատում եմ այդ երկի վրա, որ դիզայնը գնա, բայց եթե իսկապես մտածում ես, որ երկը իմ կյանքն է, միջանոց ես մասնագիտությամբ նկարիչ քանդակագործ եմ, Թերլեմեզյան եմ ավարտել, բայց մտածելով, որ մարդու սրտին հասնող ամենակարճ ճանապարհը երկն է ու ձայնն է, և այդտեղ ինչ-որ մի կերպ
գիտեք հիմա նկարիչներն ու քանդակագործները ամեն մի արվեստագետ իջագետագետ նույն բաներն են, նրանք գույներով կարվ են արտահայտում իրենց սրտինը, իսկ ես արտահայտում եմ երգով եւ իմ տանեին Թերլեմեզյան սովորած ժամանակից ես հիմա շահույթում եմ դարձնում, թե այդ Ոսման այդ տարիները արվեստի պատմություն են կազմում, արվեստի մասին, միջնադարյան արվեստ, երաժշտության մասին, քանդակագործության մասին, Արաշիրազը ողորմածի եղավ, ինձ ասում էր, Հարութ, ասել, դու երկը չես երգում, դու երկը քանդակում ես, ուզում ասել, այսինքն զգում ես երկը, ոչ որ քանդակագործ ես զգում, ցեխը, կավը, կանքարը, կրթությունը շատ կարևոր է, որևից մի բանի համար շատ կարևոր է, եւ որ ես իմաստություն ուրիշ բանը եւ զգում եմ, որ այդ կրթությունը ինչքան օգտակար դինում ինձ երկրի աշխատում ընդհանրապես կյանքում, այո, շատ լավ, քանի որ մեր ժամանակը արդեն իշքան շուտ է ծածով ժամանակը, ինձ էլ թվաց մի րոպե ենք խոսում, բայց արդեն 20 րոպե մենք զրուցում ենք, եւ վերջում ես քանի որ իմ հարցին շատ երկար հաճելի եւ ծավալուն պատասխանեցիք, բայց արդյունքում պատասխանը կոնկրետ չլսեցի, նոր երգ, որ ընդհանրապես չենք լսել, երբ կլսենք ձեզնից, մինչև 3-4 ամիս 2022-ին հաստատ կլսենք, անպայման, հիան, իսկ մոտավորապես ինչի դանդաղ է, արագ, ուրախ, տխուր, երկար կարճ, ես այդ տմբլը տմբլների դարը իմ մոտ անցել եմ, շատ լավ, իմ մոտ անցել եմ, գիտեք ինչ, որ մի բան ես ձայնագրում, որ ես մակարդակն ունենում, երկրորդը, որ անում ես նոր մի բան, նույնիսկ իրավունք չունես նույնին հավասար անելու, պետք է միշտ միասնական բարձր լինի, դրա համար, բայց ես այդ առաջ երկերին ես դեմ չեմ, առաջին այդ երկերը, դա 6-8-ները, այդ երկրորդ առաջիններից ես եմ եղել, լավ է, իսկական 6-8-ի մասինը չէ խոսքը, ոչ թե այն 6-8-ի վրա, իսկական 6-8-ի, իսկական 6-8-ի մասին եւ ճիշտ գործիքներով, շատ լավ, շնորհակալություն մեր տաղավար գալու համար, հուսով եմ, որ հաջորդ անգամ ձեր մասին խոսելիս ես կներկայացնեմ ձեր նոր երգը, ես էլ եմ շնորհակալություն հայտնում, ես գիտեք ինչ, այս հիմիկը սա, ես այստեղ չկա ժամանակ, երբ որ ես եղել եմ այստեղ եւ չի ներկանալ, եւ իմ շնորհակալությունները այս գեղեցիկ առիթով Երևանում իմ քաղաքում շփվելու իմ ժողովրդի հետ, շնորհակալություն, որ կարողացար բովանդակալից բանը մարդիկ կան, երբեմն հարցալ են չգիտին, իսկ դու հետի ունես, շնորհակալություն, ասեմ, որ ես ականջել ունեմ, այնպես որ մենք ամբողջ ստեղծագործական խմբում ենք աշխատում, լինել այնպեսին, որ ձեզ դուր գանք, շնորհակալություն եւս մեկ անգամ